imagine there's no heaven. Այն քան հաճախ էր պատահում, երբ գործընկերոջս բժիշկ Ռոբինսոնի հետ ծանր հերթապահությունից հետո նստում էինք Մայո կլինիկայի աստիճաններին և երգում։ Մեր շուրջը սովորաբար շատ պացիենտներ էին հավաքվում, իսկ հիմա, երբ COVID-19-ի պատճառով ամեն ինչ դատարկվել է, հերթապահությունից հետո որոշեցինք նստել և այս դատարկության մեջ ձայնագրել մի բան, որը կօգնի մարդկանց։ So this is the first time in a generation that we could all remember that the entire world is facing this one problem. Այսօրվա սերունդը առաջին անգամ է բախվում այսպիսի ծանր իրողության, որ պատել է ամբողջ մոլորակը։ Կարծես հանկարծ սեղմել են դաթարի կոճակը, որին նախորդում էր աշխարը, տարանջատված ըստ երկրների, քաղաքական հայացքների և տարբեր ռասաների մարդկանց։ Տեղի ունեցածը մեզ հիշեցնում է, որ բոլորս մարդ ենք։ Իտալիայի սցենարը դառնում է Նյու Յորքի իրականությունը։ Այն, ինչ տեղի է ունենում Նյու Յորքում, կազդի ամբողջ աշխարի վրա։ Տասնյակ տարիներ առաջ գրված Ջոն Լենոնի Իմեջին երգը այսօր կրկին հորդորում է պատկերացնել մի աշխարհ, որտեղ չկան մարդկանց համախմբվելու խոչընդոտներ։ Ըստ իս, սա ներկա իրավիճակ արտացոլող լավագույն երգն է։ Realizing that the only way we get through this global fight is together, we just felt like that was the best song to really capture where we all are at this moment. No, I won't be afraid. I've not yet seen the surge in patients that some of the other places. Minnesota-ի մեր Մայո հիվանդանոցում COVID-19-ով հիվանդների այնպիսի ահռելի հոսք դեռևս չկա, ինչպես Նյու Յորքում։ Սակայն բոլորս պատրաստվում ենք աշխատել մեր նեղ մասնագիտություններից դուրս, և դա ոգեշնչում է։ Երբ հերթը հասնի մեզ, ես օգնություն կցուցաբերեմ առաջին իսկ անհրաժեշտության դեպքում, ինչպես և բոլոր բժիշկները։ It's always blood. No one in my family is in medicine at all. My father, he's a cab driver in New York. Ծնողներս բժիշկներ չեն, հայրս տաքսուվարորդ է Նյու Յորքում և այժմ COVID-19-ի պատճառով աշխատանք չունի, ինչպես աշխարի շատ մարդիկ։ Նա միշտ եղել է իմ ուղորթող աստղը, երբ փոքր էի, նա ինձ ասում էր. Կարևորը, որ կարող ես անել, ուրիշներին ուժ տալն է, նրանց ոգեշնչելը։ Մայրս պատրաստվում էր անունս Գրեգորի դնել, սակայն ծնվելուցս մի քանի շաբաթ առաջ երազում տեսել էր, որ գտնվում է Էլվիս Պրեսլի համերգին, իսկ ծնվելուց օրը Էլվիսը ելույթ էր ունենում հեռուստատեսությամբ։ Մայրս որոշեց, որ դա նշան է, և ինձ Էլվիս անվանեց։ Սկսել եմ երգել դեռևս դպրոցում, բայց որքան ինձ հիշում եմ, միշտ ցանկացել եմ բժիշկ լինել։ Հիմա դարձել եմ բժիշկ և երգում եմ հիվանդներիս համար, վիրահատությունից անմիջապես առաջ և հետո։ Նրանք ժպտում են, դա նրանց օգնում է տեսնել կյանքը իրենց հիվանդության սահմաններից դուրս։ Ամեն ինչ չէ, որ դեղերով կարելի է լուծել, երբեմն երաժշտությունը ներթափանցում է մի տարածք, որտեղ բժշկությունը ի զորու չէ հասնել։ Բժշկությունը կարող է բուժել մարմինը, իսկ երաժշտությունը – հոգին։ Ես հանկարծ գիտակցեցի, որ տիրապետում եմ այդ երկու կարևորագույն գործիքներին միաժամանակ։ Շատ ուրախ եմ, որ կարողացել եմ օգնել մարդկանց, որոնք այնքան հեռու են ինձնից։ Օրինակ, ստացել եմ հաղորդագրություն Իտալիայի մի բուժքրոջից, որը իր երկարատև հերթապահությունից հետո ուժ չուներ անգամ տուն գնալու։ Ուստի սկսել է թերթել սոց ցանցերը, պարզապես ծանր աշխատանքային օրվա մասին չմտածելու համար։ Այդպես պատահաբար տեսել է մեր հոլովակը, ապա ցույց տվել մյուս բժիշկներին և բուժքույրերին, իսկ հետո նաև հիվանդներին։ Իսկ ես Մինեսոտայում եմ, և ահա աշխարի այդ փոխկապակցվածությունը հզոր ուժ է։ Over the next few months, our healthcare system will be tested. Many lives will be lost. Healthcare providers. Հետագա ամիսները փորձություն կլինեն առողջապահական համակարգի համար, կկործնենք շատ կյանքեր, սակայն մռայլ ժամանակները կարողանում են ոցավառել մարդկային ոգին։ Այս ընդհանուր ճակատամարտը ստիպում է սուր զգալ մարդկանց գեղեցկությունը, ուժաշխատողների, ուսանողների, հետազոտողների, քաղաքական գործիչների, տաքսիստների, գանձապահների, բոլոր նրանց, ում համար հիմա դժվար է։ Մի բան հստակ է, մենք միասին կհաղթահարենք այս փորձությունը։ Ես սիրո ուղերձ եմ ուղում երկրագնդի 7.5 միլիարդ մարդկանց։ Getting through this will be hard, but one thing is certain, the only way we will get through this is together.
Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։